մինչ այդ մասը ժողովրդի մոտ պարզ էր, բոլորը տեսնում են այդ այդիները, բոլորը դրա մասին գիտեն, խոսում են, մնում էր միայն հաստատիղտավորել այդ ամեն ինչը, խախտումը հայտնաբերել, լուսաբանել եւ վերջակետ դնել։ Հեշտ եղավ բացահայտելը, հա դուք որպես մաստեր ներգրաված էիք այդ աշխատանքին, ինչ որ փաստեր։ Մեր աշխատակիցները ներգրաված էին, Արտաշաջոյի աշխատակիցներն էին ներգրաված եւ պետական վերահսկողական։ Ինչ էր տեղի ունեցել, մի քիչ կմանրամասնեք մեզ, ինչ էր տեղի ունեցել ստերության։ Ինչ էր ունեցել։ Մղջյան բոմբակայանից ջուրը, որ մղվում է 3 խողովակներով վեր, այդ խողովակներին միացել էին տարբեր ուրիշ մանր խողովակներով եւ ջուրը մղում էին, այսպես ասած, ծերային այգիներ ողոքելու համար։ Այդ այգիները ընդհանրապես վերահսկողությունից դուրս մնացած այգիներ էին, հաստատ։ Այո, որովհետեւ դրանք ջոյի վերահսկողությունից դուրս էին, ջրառը մինչև ջոյին հասցնելը, այսինքն գողություն էր արվում այդ ճանապարհին, ջրառից արդեն գողություն էր արվում։ Խոսքը կարող է վերաբերել ինչ որտեղ նույնիսկ ջրառի հովանավորությամբ, նրանց իմացությամբ, նրանց գիտությամբ։ Խոսքը կարող է վերաբերել միայն հովի կապրեմ, այն թե այլ պաշտոնյաների եւս, սպասենք էլի նման օլիգարխոզ դեմքեր, ովքեր ունեցել են, հա, նման այգիներ, կարող են սպասել այդ բացառը։ Ոչինչ բացառել չկարելի։ Կան ինչ որ հետքեր, որոնց վրա դուրս եք եկել, որ կարող են այլ բացահայտումներ լինել։ Էս բանը չեմ կարող ասել։ Այս բանը մարդը դրան որպեսզի իրականացնի։ Մենք ստուգումներ իրականացնում ենք համայնքներում, մենք ջոյերում ստուգումներ իրականացնելու լիազորություն չունենք, դրանով զբաղվում են համապատասխան մարմինները, մենք ունենք մեր ներքին աուդիտը, որը նույնպես չի զբաղվում ոչ հեծում, ոչ ջոյերում, ոչ գազի գերասենյակում, ոչ ստուգում չի իրականացնում։ Այդ համայնքներում ստուգումները ինչ նախնական արդյունքներ ունենք։ Ունենք հիմնականում բաց թողումներ, թերացումներ համայնքի ղեկավարների կողմից, դա նրանց զգուշացվում է, հրավիրվում է մարզպետարան, նրանց աշխատակիցները եւ հիմնականում որոշումների, կարգադրությունների իրավական ինչ-որ սխալներ են եղած լինում։ Եթե եղել են ֆինանսական չարաշահումներ, դրանց համարժե գնահատական է տրվում, այնուհետև ավելի փորքային ուսումնասիրություն է արվում եւ դա ներկայացվում է իրավապահ մարմիններին։